Բայց պատկերացնում եք, փոքր տարիքում ինչքան խնդիրներ ենք ունեցել, այդ տարիներին ես հիշում եմ, եթե լիներ այս հիմիկվա ժամանակահատվածը, ու նայում ես այն ժամանակ, դու զգում ես ինչքան տարբերություն կա։ Ես հիմա փոքր երեխաներին արդեն լրիվ ուրիշ ձև խորհուրդ տալի, որը մեր ժամանակ դա չի եղել։ 90-ականներին ոչ լույս, ոչ գազ, ոչ Որպես ինտերնետ, ոչ անհատականություն մի բան ես չի եղել։ մոտենում, Մենք մեծացել ենք վախերի, կասկածների, կոմպլեքսների մեջ։ Մենք մտածել ենք այնպես ապրենք, որ հասարակությունը մեզ հասարակությանը համար։ օգտակար լինենք, օգտակար չլինենք, ավելի շատ ապրենք հանուն Հաճոյանանք, հասարակության։ հա։ Ոչինչ, որ Հաճելի քո լինենք, մարմինը հա։ կցավա։ Օրինակ, տես, ես ունեցել եմ տաղանդ, բայց դա չեմ օգտագործել, դա եւս խնդիր է։ Երբ որ դու ունենում ես տաղանդ, դու չես օգտագործում, դա կարող է խնդիր առաջանալ քեզ։ Այնպես որ մարդիկ պետք է իրենց տաղանդը բացահայտեն։ Բոլորն էլ տաղանդ ունեն, այդ էլ ասենք իմանաք։ Հա, իմիջիայլոց է ասում, յուրաքանչյուր մարդ ունի տաղանդ, ինքը պետք է իրեն բացահայտի։ Եվ եթե չի բացահայտում, արդեն դա իր մեջ բավականին Երբ ասում ենք տաղանդ, հիվանդություններ նկատի են չունենք էլ առաջանում։ ինչ որ համաշխարհային մասշտաբի ինչ որ բաներ, թեև դա էլ է հնարավոր բնականաբար։ Միգուցե ասենք ձեր տաղանդը, չգիտեմ, շատ լավ խորհուրդ տալն է կամ համով ճաշ եփելն է, այդ էլ է տաղանդ, չէ՞, հո բոլորի մոտ չի ստացվում։ Համով կերակուր պատրաստես, քո ընտանիքի Էներգիայով, անդամներն ուտես, հավեսով, ուտեն ու հա։ իրանք իրանց երջանիկ կզգան, դա էլ է։ Դա էլ է, չէ՞, դրանից էլ պիտի Հա։ լիցքավորվես։ Ես նաև հարգում եմ այդ կանանց, որ ասում են, ամբողջ օրը միգուցե էս կինը իրեն խոհանոցում, իրան խոհանոցում իրեն ավելի լավ է զգում։ Դա չի նշանակում, բայց կան կանայք, իմիջիայլոց ասեմ, ես վերջերս մի հատ հոգեբան կար, շատ ճիշտ ձևով ինքը շարադրեց, եթե կարողանամ ճիշտ բացատրեմ, ասում է, այն կինը, որ ամբողջ օրը խոհանոցում է, դա այդքան էլ լավ չի։ Դա կարող է բերել հասարակության համար մի քիչ վտանգավոր ինչ առումով, որ ինքը կարա ամեն ինչին վատ նայի։ Հա, դեգրադացվում է, էլի, հա, աշխարհից լինի կտրվում եւ է։ էստեղ, եւ, բայց եթե սիրում է խոհանոցը, ինչի՞ չէ, ինքը կարող է դառնալ բլոգեր, խոհանոցի Հա, համով բաներ այսօր մանավանդ պատրաստել։ այսօր այդ ամեն ինչ այնքան հեշտ է։ Մի խոսքով տաղանդավորներս, գտեք ձեր տաղանդը եւ ինչն ամենակարևորն է, տաղանդը տրված է, որպեսզի ծառայի հասարակությանը, մարդկանց, բերի սեր, ջերմություն, ուշադրություն, նայած ինչ տաղանդ ունեք, հա, այնպես։